Prozane, Manukyan, Usovi Usano. Ayo, what's about to make for Tianto? Ingusano Nate Maker. Չիշտ նսաց ոչ, որտը մի հարցի շուրջ ահագին ծավալվեցին, որը պետ չէր։ Որն է այդ։ Որտեղ անցկացվի քվեարկությունը։ Հակ տարածքում, որը կարծում եմ ընտրությունների ժամանակ միշտ տենց է, որ պետք է գաղտնի լինի։ Բայց գաղտնի չէ։ Դեռ չի եղել, հիմա քննարկման փուլում է։ Մյանի շակ, շատ լավ, կարդ եվ կոնգրետ։